Ընկեր Ալեն, կներեք, բայց ես մեղավոր չեմ։ Մարիան իմացել է, որ իմ պապան հարուստ չի ու որոշել է, որ իմ հետ նույն բեմում ելույթ չի կարող ունենա։ Ճիշտ է արել։ Բա ո՞վ ա տեսել, որ հարուստն ու աղքատը նույն բեմում լինեն։ Կամ հարուստը ընդհանրապես ինչ գործ ունի բեմի վրա։ Ինքը այնքան էգոիստ է, որ չի ցանկանում իր երգով ու պարով մարդկանց ուրախացնի։ Ընկեր Ալեն, ես միշտ երազել եմ երգչուհի դառնալ։ Բա ինչի՞ չես ուզում բեմը կիսես ուրիշի հետ։ Կամ պապդ միջամադան ըմպելի յոգուրտ ա ուղարկել։ Ինչի՞ ես մենակովդ խմում։ Ինչի՞ չես կիսվում ուրիշների հետ։ Էդ նշանակում ա, Մարիա, որ դու էգոիստ ես։ Իսկ էգոիստ մարդիկ չեն կարա լավը լինեն։